Սիրելի իմ ժողովուրդ, ունեք պապիլոմաներ, ունեք միսիկներ, որը տարիքի հետ կապված 40-ից հետո նյութափոխանակության խնդիրներ է առաջանում եւ այդ միսիկները, խալերը առաջանում են։ Հաճախ են ինձ հարցնում, ինչ անենք։ Այ հրաշալի բուժում, հրաշալի վերացում, որ կարող է յուրաքանչյուրը անել։ Ինչ ենք անում։ Տեսեք, պոկում ենք տերևը։ Տերևը պոկելուց հետո, տեսեք, դուրս է գալիս կաթ։ Մենք զգուշությամբ այդ միսիկների կողքերը քսում ենք վազելին կամ որևիցե յուղ, ձիթայուղ, եւ այնուհետեւ կաթեցնում, հենց անմիջապես քսում այդ միսիկի վրա։ Տեսեք, սիրելիներս, կաթը ինչպես է դուրս տալիս։ Հենց այս կաթը մի քանի անգամ անելուց հետո կտեսնեք, ձեր այդ պապիլոմաները լրիվ վերացել է, բայց զգուշ, որովհետև կողքի մաշկին կպնելով այն կարող է առաջացնել խնդիրներ, այրվածք։ Այնպես որ հրաշալի բուժում բնության կողմից, ոչ մի կոսմետիկ միջամտություն, բայց առողջարար, եւ դուք էլ լավ կզգաք, որ ինքներդ կարողացաք ձեր խնդիրը վերացնել, եւ շնորհակալություն կհայտնեք, իհարկե։